Ach, bitte. Ավակյան մարդ եկավ դե Հակոբ Տեսա տեսա Թեմս են այդ մարդիկ հիմա Այս շենքում են Արա իմ ավտոն են չի չի աշխատում արա Մերան Որո Որո հոգջան ես չես անում Իս մերել են Չէ Մերան ապես Ora tu tu zirin zi Et mi oki ner? Che, erku oki Kash, tu es im an mi chapes tak Che, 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 yes em Tu ush ek ar, che, mi kish parashutovich Hena Es tu es? Yes em drsov vazu Այս իխի ինգավ աղբեր է տեպքում Հլա երի Վերևից խպին Ես եմ խպաղբ է վայ Բա որ դու ես խպեն խիս էլ արձում խի ինգավ Աղբեր երկու ոգին որ տվերան կյաժ Այդ մեկ Այկին ես գրանատով կծի Գրանատով հա մերցր իր Ես այս Rampage խաս Չեմ մի չէ հորս Ատե զապիսա էլի լեսիս Արա, ես աստե մարդ կա Ուրդ է, ուրդ է Որ ուրդ է Արա հենա մետք են դրել է, մենք վերևի կապույտով նա եք էլի Ոնց բացատրեմ, որդ է, պարսպի հետև է Ել չկա Ահա, պսյո Կար մարդ չկա մարդ Հետո վերևի ծնգվցած արա Արա ոչ մեկ կարմիր պադրուն չի, հա Սոնի կրան ավտորը Որ ինչ հա է քեզի պետք աղբեր ես Արա պտի մի երկու ավրա տրնի մոտս էլի տենց Ոնց ասեմ Դե լավ էլի ավրա Դե հենց ծանկություն ունեմ էլի Արա աղբեր ես Իտքան չեսը հասցնի կրակ ես էլի հանգիս տեղի Դե լավ տեղենք Արա այս կայս էլի ավրա Կարս գոշ Հեսա է կավ Ուրա դի Սել եմ Ես ով էր Վայ, չի գիտեմ ով էր կցեց բանը Հենա, հենա, հենա Այս ուզումա գանգերո չէ հանի Հա Տեսա Հեղը փոխելա Կեցուկ ատել եմ ոտ սա կարող անի Արա, ստեղ բալնիքի տեղ կա Այս բալնիք չկա Կիլը ստվեց, հա, այնի մերավ
Գորջան, արի կռիվ դուր, էլի ցավը տանեմ, գնացիր էլի շեղվար, եսի մինչով, հետո եք ասես խի թոփ մեկ չենք անում։ Արա մենք միշտ է թոփ մեկ ենք արա։ Դեմներս մարդ կա, ցավը տանեմ, արի կռվի էլի, արա։ Ոչ, ոչ իմ բան, գնա բալիկ բան արի։ Բրցնում ա խաղը, ընկեր, մնացելա մի հոգի դեմներս։ Երկու չէ, մի հոգի ա մնացելա։ Ասում եմ մի հոգի ախպեր։ Դեմներս ա։ Այդ կարայստանները վազացած են ես քիչելը։ Հենա, հենա, մտավ այդ անգար, որի վրա կդրած է կետս։ Հա, դես սպասա։ Երկու ստե C4 ստեղ, չէ թաք երկու մերնեք։ Չէ, ստե զոնի գրանատ ապտցում, ստուցը գրանատ։ Սյո, շանս չունի։ Աղպեր ստեղ չի։ Հատեղ։ Մտավը տեղ։ Ay, ora, ora is sonkene pakkvel, ora ek gekpek. Tsia. Ora jogir. Like John Love, yes, helen barik shirel. Da, vats barik shir. Barik shir, aqperes.